Սիրուն, սիրուն բլուզը չկա, շատ թեթև, շատ հարմարավետ, որը որ շարֆիկից եմ կարել։ Շատ սիրուն եղավ, հաճախորդուհիս եկավ հագավ մի քիչ առաջ։ Դե ինչպես տեսնում եք, վերջնական հարթուկ դեռ չեմ տվել իրան, երբ որ հարթուկեմ, ինքը ավելի իդեալական, ավելի գեղեցիկ տեսք կունենա։ Անչափ էսպես կոմֆորտ և կարծում եմ շատ ու շատ բաների հետ հագնվող բանը ստացվեց։ Եզրակարերը շատ նուրբ կար եմ տվել։ Հանգիստ, թեթև, էսպես։ Կարծում եմ ամեն մեկս էլ կունենանք մեր զգեստապահարաններում այդպես անտեսված շարֆիկներ, որոնք որ նայում ես, մատերիալը շատ լավն ա, բայց որպես շարֆիկ ա, իրան այդպես էլ տարիներով չես օգտագործում։ Կարող եք վերանայել ձեր զգեստապահարանները և հայտնաբերել այսպիսի շարֆիկներ ու նոր կյանք տալ իրանց։ Ձևը շատ հասարակ ձև է, այսպես, ուղղակի փոքր-ինչ նուրբ մոտեցում է պետք նման մատերիալներին և կստացվի շատ գեղեցիկ, պրակտիկ, լավ բլուզը չկա։ Այսպես թևիկներին պրառեխներ եմ արել, հագած շատ գեղեցիկ էր։ Մի խոսքով, բոլորիս լավ օր եմ մաղթում և ասում եմ շնորհակալություն, որ հետևում եք իմ այս յութուբյան էջին։ Մաղթում եմ ձեզ լիքը-լիքը լավ հաջողություններ, թե կարի ասպարեզում և թե բոլոր բարի գործերում։ Պակա-պակա։